Իրանի Իսլամական Հանրապետությունը ունի ավել էլեկտրաէներգիայի կարիք եւ բնականաբար Հայաստանի Հանրապետությունն էլ ունի գազի կարիք։ Մենք հաջողությամբ որոշակի ծավալով գազ էլեկտրաէներգիայի դիմաց ծրագիրը իրականացնում ենք եւ ակնհայտ է, որ մեր առկա հնարավորությունները ավելի շատ են այդ ծրագիրը իրականացնելու մասով։ Նկատի ունեմ խողովակի թողունակությունն է օրինակ ավելի շատ եւ 400 կիլովոլտ գծի կառուցումից հետո նաեւ էլեկտրաէներգիայի մատակարարման ծավալը կկարողանանք ավելի մեծացնել եւ հետեւաբար այդ գործարքի ընդլայնման հնարավորություն, այսինքն ավել ծավալով գազ եւ ավել ծավալով էլեկտրաէներգիա փոխադարձաբար իրար տալու եւ ընդունելու հնարավորություն ունենք։ Պայմանավորվել ենք աշխատանքային խումբ ստեղծել, որը մանրամասները ներառյալ ժամկետները կքննարկի։ Պարոն Հոդատյան, այսինքն գազին փոխարինող եք փնտրում։ Արդեն դուք գիտեք, որ թանկացնելու են եւ այլն, դրա համար այլընտրանքային։ Ոչ։ Այդ դեպքում ինչի՞ց է առաջացավ այդ մտահոգությունը կամ այդ կարիքը գազի։ Մտահոգություն չկա։ Կա աշխատանքային պրոցես, այդ տրամաբանության մեջ մենք արդեն բազմաթիվ տարիներ առանց դադարի, տարին 12 ամիս գրաֆիկով այս գործարքը իրականացրել ենք։ Այնտեղ ծավալների փոփոխություն որոշակի տարիների եղել է եւ հիմա էլ արձանագրել ենք, որ էլի կա հնարավորություն ծրագրի շրջանակը ընդլայնել, պայմանավորվել ենք աշխատանքային խմբեր այս հարցը քննարկեն իրար։ Պարոն Խուդաթյան, ձեր թիմակիցներից Հայկ Կոնջորյանի եղբայրը, որը նաև ձեր կուսակիցն է, պատմության մեջ է հայտնվել։ Հնարավոր է այս պատմությունը հաշվի առնելով Կոնջորյանի թեկնածությունը վերանայվի որպես Պարոն Կոնջորյանը այս թեմայով մեկնաբանություն տարածել է, դրան ավելացնելու բան չունեմ, այլ հարց չի քննարկվել։ Բայց դուք, օրինակ, չեք կարծում, այլ հարց չի քննարկվել կուսակցությունում։ Ինքը կընտրվի, այսինքն փոխնախագահական։ Եթե այլ հարց չի քննարկվել կուսակցությունում, հետևաբար ստացաք ձեր հարցի պատասխանը։